Դերասան Բեն Ավետիսյանը, որը տևական ժամանակ է ինչ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, հրապարակել է համատեղ Աղաս Մանուկյանի հետ, որն այս շրջանում նույնպես գտնվում է Միացյալ Նահանգներում։ Դերասանները ծանոթացել են «Հարց չկա» սիտքոմի ժամանակ, Հոլովակին կից էլ գրել են, երբ 2 տարի անց Սեթոն ու Արեգը հանդիպեցին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։